Ամանորին ընթարաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Վենուս Էլեկտրոնիկ խանութ սրահներում։ Ես քիչ առաջ վերադարձա, ես որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ նոր այցելեցի Այրվացքաբանության ինստիտուտ, որտեղ ուրեմն տեսակցեցի, հանդիպեցի մեր այս պահին 8 զինվոր է մնացել, ովքեր հիշում եք Սպիտակ Ֆոսֆորից ստացել էին շատ ծանր այրվածքներ։ Ես ուզում եմ փոխանցել նաև, որ մեր բժիշկները անում են առավելագույնը նրանց առողջացնելու, նրանց իսկապես բժշկական օգնությունը տրվում է պաչաչ մակարդակով։ Ես բոլորի տվյալները, որովհետև միջազգային կառույցները ինձ խնդրել էին մանրամասն տեղեկատվություն Սպիտակ Ֆոսֆորի հետ կապված, ինչ հետևանքներ են ունեցել եւ այս պահին ինչ վիճակում են տղաները, ես քիչ առաջ ամբողջ տեղեկատվությունը փոխանցեցի նաև միջազգային կառույցներին, ինչ վերաբերում է այս շենքում փակված ճաղավանդակի հետևում, հա, իրեն պարփակված անձնավորությանը, ով ամեն գնով շարունակում է կարճած մնալ իշխանությունից։ Քիչ առաջ մենք լսեցինք Գորիսի քաղաքապետին, ով ասեց, որ Որոտան համայնքում 12 տուն այլևս հանձնվում է թշնամուն։ Երբ որ պաշտպանության նախարարը անպատասխանատու հայտարարություն է անում եւ ասում է, որ Սյունիքին վտանգ չկա, ես հիմա ուզում եմ ձեզ դիմել, պարոն Վաղարշակ Հարությունյան, գնացեք հիմա Սյունիք։ Ես ասում եմ որպես Սյունիքից ընտրված պատգամավոր, ով ամեն համայնքը անգիր գիտի, դուք հանձնել եք թշնամուն ամենակարևոր բարձունքները Սյունիքի, հանձնել եք այնպիսի հատվածներ Սյունիքից, որ Աստված մի արասց է նոր պատերազմի դեպքում, իսկ մենք բոլորս հասկանում ենք, որ Թուրքիան իրականացնելու է մեծ Թուրանի իր ծրագիրը, մենք այլևս կորցնելու ենք Սյունիքը։ Ես դիմում եմ իմ քայլի այն պատգամավորներին, որոնց մեջ ես տեսել եմ եւ հիմա էլ գիտեմ, որ կան իսկապես հայրենիքի ապագայով մտահոգ մարդիկ։ Ես դիմում եմ այս կառավարության ճաղավանդակի հետևում թաքնված այն նախարարներին, որոնց մեջ կան իսկապես մարդիկ, ովքեր հասկանում են, որ Փաշինյան Նիկոլա աղետ է։ Մի վախեցեք, մի վախեցեք։ Ես դիմում եմ այստեղ կանգնած ոստիկաններին։ Դուք հիմա այսպես 3-4 շարք կանգնելով դուք պաշտպանում եք դավաճանությունը, դուք պաշտպանում եք հայրենադավությունը, դուք պաշտպանում եք մարդուն, ով մեղավոր է 5000 եւ ավելի մեր զինվորների արյան մեջ։ Մի արեք, մի արեք, ձեր երեխաները զինվորներ, սիրելի ոստիկաններ, վաղը անհարմար են զգալու, որ դուք իրենց հայրն եք։ Միացեք, միացեք ժողովրդին, այստեղ իշխանության համար կռիվ չկա, հավատացնում եմ ձեզ, այստեղ կռիվ կա Հայաստանի պետականությունը չկորցնելու համար, այստեղ կռիվ կա Սյունիքը չկորցնելու համար։ Հիմա որ դուք ձեր վահաններով առաջ եք գալիս, ոստիկաններ, առաջ եք գալիս, որ ինչ անեք, առաջ եք գալիս, որ ճնշեք են ժողովրդին, ով ասում է մենք Թուրքին հայրենիք չունենք տալու։ Այո, մենք Թուրքին հայրենիք չունենք տալու։ Եվ այն իշխանությունը, վարչապետի աթոռը զավթած այն մարդը, ես նրան չեմ ասում վարչապետ, որովհետև նա այլևս լեգիտիմ չէ, Թուրքի առաջ ծնկի եկածը չի կարող լինել լեգիտիմ։ Դուք պաշտպանում եք այսօր Արցախը հանձնողին, ես նայում եմ երիտասարդ ձեր աչքերին եւ տեսնում եմ ձեր աչքերի մեջ ցավ, այո, տեսնում եմ ցավ, որ դուք ստիպված եք կատարել հրահանգ, կատարել դավաճանին պաշտպանելու հրահանգ։ Մի արեք, այստեղ կանգնած է ժողովուրդ, երբ որ Նիկոլը ասում է ինձ համար իրենք ժողովուրդ չեն, կամ ինձ համար ահա X քանակն է ժողովուրդ, Նիկոլ, ժողովուրդ են բոլոր նրանք, ովքեր ասում են դու հանձնել ես Արցախը, եւ քանի դու կաս, մենք միլիմետր միլիմետր, մետր մետր, կիլոմետր կիլոմետր կորցնում ենք Սյունիքը։ Սիրելիները, Սյունիքում այսօր կատարվում է արհավիրք, ես անընդհատ կապի մեջ եմ Սյունիքի տարբեր համայնքի համայնքապետերի հետ, Թուրքը իր GPS-ը վերցրած մետր մետր մտնում է Հայաստանի տարածք, մտնում է Սյունիք, Սյունիքում մենք հանձնել ենք արդեն կարևորագույն դիրքեր, ինչի մասին արդեն խոսեց Կապանի քաղաքապետը, խոսեց
Գորիսի քաղաքապետը սա արհավիրք է եւ քանի դեռ Նիկոլը այսպես ճանկրտելով կարչել է իշխանությունից ցավոք սրտի Հայաստանի պետականությանը սպառնում է վտանգ մենք այսօր գիտեք ես քիչ առաջ ոդկով գալիս եի այստեղ եւ զրուցում եի քաղաքացիների հետ մարդիկ ասում են եթե այս մարդը չգնաց մենք լքելու ենք Հայաստանը ես չեմ ուզում որ իմ հայրենիքում սկսվի քո պատճառով Նիկոլ, այ Նիկոլ, քո պատճառով չեմ ուզում որ սկսվի արտագաղթ։ Ես չեմ ուզում որ միայն նրա համար, որ դու համարում ես եւ չես գնում, իմ երկիրը լքեն այն պայծառ տղաները, այն մարդիկ, ովքեր դառնալու են Հայաստանի վաղվա օրվա հենարանը, հերացիր, հերացիր եւ թույլ տուր մենք փրկենք հայրենիքը։ Այլ տարբերակ չկա։ Ձյուն լինի, փոթորիկ լինի, մրիկ լինի, մենք չենք գնալու։ Մենք ամեն օր եւ ամեն օր լինելու ենք այստեղ։ Եվ ես հավատում եմ, որ այս տղաները, վաղը այս տղաները մի կողմ են գցելու ժողովրդից քեզ պաշտպանող իրական ժողովրդից քեզ պաշտպանող վահանակը եւ կանգնելու են մեր կողքին։ Ես հավատում եմ, որ իմ քայլը խմբակցության բազմաթիվ պատգամավորներ, ում հետ ես խոսում եմ, ովքեր ասում են, այո, մենք հասկանում ենք, որ արհավիրք է, բայց չգիտենք ինչպես համոզենք այդ մարդուն, որ գնա, ես հավատում եմ, որ վաղ այստեղ կանգնելու են իմ քայլի այն պատգամավորները, որոնք այո հայրենասեր են, որոնք այո հասկանում են, որ մենք կորցնում ենք Հայաստանը, բայց մի մարդու իշխանատենչության պատճառով մենք այսօր կորցնում ենք մեր պետականությունը։ Մենք այսօր Սյունիքից բուրբուր տալիս ենք մեր հայրենիքը։